Պարմելքում յան այսօր Նիկոլ Փաշինյանը ճանապարհային քարտեզ էր ներկայացրել, որը 6 ամսվա կտրվածքով պետք է իրականություն դառնա։ Կուզեի սրա վերաբերյալ ձեր կարծիքը, որքանով է այն իրատեսական։ Ես իմ անձնական կարծիքը ասեմ, բնականաբար 3 ազգային ժողովում մենք քննարկեցինք մեր ելույթներում ինչ ենք պահանջում։ Այստեղ խնդիրը քաղաքական է, խիստ քաղաքական, ազգային պետական շահերը սպասարկելու առումով։ Գերագույն գլխավոր հրամանատարը, ղեկի ղեկավարը պարտվել է, մենք հստակ ենք ասում, այդ պարտությունը կայացել է 12000 քառակուսի կիլոմետրից 80%-ը, ասինքն 9400-500 քառակուսի կիլոմետրը հանձնել։ Ամեն ինչ վերականգնելի է, բայց վերականգնելի չեն մարդկային կյանքերը, վերականգնելի չեն հողերը։ Խնդիրը սրա մեջ է։ Եթե լիներ ուժեղ վերլուծական տեղեկատվություն, թե ինչի դա այդպես եղավ, իսկ մենք գիտենք նաև ինչի այդպես եղավ, ապա այդ հարցը դուք չեք տա ոնց են վերաբերում։ Բնականաբար վերաբերում ենք նենց, որ դա ընդունելի չի, որտեվ պետք է հեռանա, որտեվ ինքը չի կարող այդ կարգավիճակով շարունակի պետության շահերից պետության ղեկավարի գործառույթները կատարել։ Պարոն Մելքումյան, Նիկոլ Փաշինյան նաև խոսում էր կառավարությունում փոփոխությունների հետ կապված, բայց ոչ իր փոփոխության մասին։ Սա կարող է որպես կոմպրոմիս դիտարկվել, թե ոչ։ Իհարկե չի կարող։ Ես իհարկե Երևան ազգային ժողովում ելույթում ասեցի, որ շարքով պետքա նախարարները գան հեռանան, բայց ոչ թե նրա համար, որ ինքը չպետքա հեռանալ, նրա համար, որ ինքը պետքա գիտակցեն, որ ֆինանսների նախարարը կամ մյուսները ոչ թե ճյուղային նախարարա, նաև կառավարության անդամ է, քաղաքական գործիչ է, ինքը պետք է իր փայ, իր բաժին պատասխանատվությունը կիսի, եւ պետքա ինքնակամ հեռանա։ Ես չեմ ասում, թե այսինչ ճյուղային ոլորտում ճանապարհաշինության, ֆինանսների կամ եկան, ոչ, որպես կառավարության անդամ, որտեղ ամբողջ կառավարությունն է կոլեկտիվն է պատասխանատու, որ ԱԹՍ-ները գալիս էին, իսկ մենք կալաշնիկով ավտոմատով գնում ենք, որ չգիտեմ, Su-30-ները եկել են, չեն տրել, մարտակղխիկներ չեն ունեցել, եւ այլ եւ այլն, կոմպլեքս, ամենա սա բոլորի պատասխանատու հարցը, ուրեմն առաջի դեմքի ղեկավարության։ Պարմեկումյան, եւ Վլադիմիր Պուտինը 3 որոշակի փակագծեր բացեց, հա, թե ինչ է տեղի ունեցել այս 44 օրերի ընթացքում։ Իտարկե ձեր դիտարկումը սրա վերաբերյալ, որտեղ իշխանությունը այն մեկնաբանում է յուրովի ու ըստեյության ասում, որ դեռ մի բան էլ արդարացնում է Նիկոլ Փաշինյանին Վլադիմիր Պուտինը։ Իհարկե իշխանությունը պետք է մեկնաբանի իր շահերը զենելով։ Ես էլ հակառակ ձև եմ մեկնաբանում։ Միայն այն, որ ասված, որ հոկտեմբերի 19-ից 20-ը եղել է հնարավորություն Շուշիի մասով կանգնացնելու նաև ճիշտ է փախստականներ գալ, դա էլ արծա, բայց նա ասեց, որ հստակ մնալու է Հայաստանի վերահսկողության տակ։ Ուրեմն այստեղ մանևրելու տեղ կար, ասինքն ինչու չի կանգնացվել։ Ես 3-4 դեպք գիտեմ, որ չի կանգնացվել, ամսի 29-ին ես արդեն մեր մասով ասել եմ միջնորդական առաքելություն պետական դումայից, եղել է Օնիկ Գասպարյանի ելույթը, որ 4-րդ օրը պետք է կանգնացնեին, այդ ժամանակ հենց շանս կար։ Հետո եղել է Լավրովի հայտարարությունը, որ շանս կար, 4-5 անգամ չի օգտագործվել այդ շանսը, որ կանգնացնենք եւ այդ մեծ ծավալի տարածները մենք չտանք եւ զոհեր չունենանք։ Պարոն Մելքումյան, 3 քվորում տեղի ունեցավ եւ ռազմական դրությունը ստեյության շարունակվում է մնալ, կա որևէ իրավական ճանապարհ այն որևէ կերպ անելու, թե սպառվել է այլևս։ Չի սպառվել, կա իրավական ճանապարհ, վաղ առավոտյան դուք կտեսնեք, որ այդ process-ը կշարունակվի, այժմ կանոնակարգը թույլ է տալի, այնտեղ ռեժիմ կա, որ այլ ձևով առանց խորհրդի նիստի ուրեմն մտնել լիակումար նիստ։ Եվ մեղադրանքներ այսօր առաջադրվել արդեն քաղաքական մի քանի գործիչների, կուզեի սրա վերաբերյալ ձեր կարծիքը, արդյոք հնարավոր կլինի այս կերպ լրացնել ընդդիմությանը, թե ոչ։ Չի կարելի, դա ժամանակավոր օրերի ժամանակահատվածների խնդիր է, հակառակ այդ տիպի ինչ որ արվում է, հակառակ էֆեկտ է տալիս, դրանով դու չես կարող, ջուրը որ գնում է, քարը կծակի անպայման։